Ահաշկու պատերազմը կնոջ դեմք չունի, բայց առանց կնոջ էլ դժվար է, թե ռազմիտաշտում, թե թիկունքում։ Բարև ձեզ։ Ռեգիոն 5+ի այս շաբաթվա թողարկման հերոսները մարտի դաշտ գնացած և թիկունքն ամուր պահող կանայք են։ Չմոռանալ պատերազմի մասին կնշանակի ապրել ատելության մթնոլորտում, մոռանալ պատերազմի մասին կնշանակի սպասել անխուսափելի նոր պատերազմի։ Հայ ժողովուրդը պատերազմի մասին մոռանալ չի հասցնում, մշտապես հյուծիչ պատերազմների թատերաբեմում ենք եղել։ Իսկ հայ կինը ցավալիորեն ու շարունակաբար իր ուսերին է կրել պատերազմի արհավիրքը։ Հիշենք Արցախյան ազատամարտը, բազմաթիվ հայ կանայք այդ ժամանակ էլ կամավորական ջոկատների կազմում էին, տղամարդկանց հետ առաջնագծում։ Վերջին պատերազմն էլ բացառություն չէր։ Մայրության և գեղեցկության տոնի արդիվ ընտրել ենք հենց այս խորագիրը՝ պատերազմն ու կանայք։ Վարդուհի Բաղդասարյանը 20 տարեկանում որոշեց մասնակցել Արցախյան պատերազմին և առանց ընտանիքի հետ խորհրդակցելու մեկնեց մարտի դաշտ։ 44-օրյա պատերազմին մասնակցել է Սև Հովազ ջոկատի հետ Հադրութի շրջանում։ Հրամանատարը սկզբում դեմ է եղել, որպեսզի երիտասարդ աղջիկը կամավորագրվի ջոկատին։ Երկար բանակցություններից հետո Վարդուհին հասել է նպատակին։ Մարտական պատրաստվածություն նա ձեռք է բերել փոքր հասակից, ասում է բանակում ծառայելու գաղափարը իր երազանքն է եղել։ Ծնողներն աղջիկա զինվորական դառնալու միտքն այնքան էլ չեն ողջունել, այդ պատճառով էլ բժշկական համալսարանում է ուսումը շարունակել։ Վարդուհին զբաղվում է նաև սպորտով։ Սիրում է կամավորական հիմունքներով մասնակցել ամենատարբեր միջոցառումների, որտեղ իր կարիքը կզգացվի։ Ասում է, կանացի երջանկությունն այն է, երբ դու կարողանում ես օգտակար լինել մեկին, ընտանիքում թե դրսում, իսկ կանացի տոնն այն է, երբ հայրենիքիդ երկինքը խաղաղ է։ Առաջարկում ենք դիտել Ռեգիոն 5+ի համար այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Սա մեր փոյի ժիլետն է, հիմնականում այստեղ քար են դնում պաշտպանվելու համար, բայց ես դեղորայքի էի լցնում։ 22-ամյա Վարդուհի Բաղդասարյանը 44-օրյա պատերազմի մասնակից է, ապագա բժշկուհին, ով սովորում է Երևանի հայ բուսակ բժշկական համալսարանում, պատերազմի հենց առաջին օրը որոշեց ու կամավորագրվեց Սև Հովազ ջոկատին, իսկ սեպտեմբերի 28-ին մարտի դաշտ մեկնեց։ Դուք արդեն հրամանի տակ եք, հրամանի ենթարկվող։ Ընտանիքի անդամները Վարդուհու որոշման մասին չեն իմացել, իսկ երբ տեղեկացել են, փորձել են հետ պահել, բայց չի ստացվել։ Ամսի 27-ին, երբ որ գնացի առաջին անգամ արմավիր, նամակ էի գրել թողել տանը, տանեցիները իմացել էին, հայրիկս եկավ հետևիցս։ Եկավ հաջորդ օրը, Էլինեին պայուսակով, վեշերս կապած, ասացի, եթե չեք թողում գնամ սահման, ուրեմն պետք է գնամ Մուրացյանի հոսպիտալում, տղաներին օգնեմ, աշխատեմ այնտեղ։ Շատ մեծ դժվարությամբ խնդրեցի, համոզեցի, գնացի, կոմանդիրն ասում է, «Այս դու էլի եկար այդ բալավոն ցես եկել»։ Ժամանակ միշտ է, ստելը լավ բան չի, բայց անուն հայրենիքի ու ընտանիքի ինձ թվում է արժի այդպես սուտ խոսել։ Ասացի, որ տեղյակ են ընտանիքիս անդամները, թույլ են տվել, եկել։ Վարդուհին 2020 թվականի սեպտեմբերի 28-ին առաջին անգամ գրեց զինվորական համազգեստը, իսկ զենքը կիրառելու կանոններին տիրապետում էր դեռ փոքրուց։ Վարդուհու հայրը և պապիկը 90-ականներին Արցախյան պատերազմի մասնակից են, աղջիկը նրանցից շատ բան է սովորել։ Հետո ես արդեն կրակայիններ գնալ, բալիկոններ գնալ, կրակել և այլն այդպես սովորել եմ։ Վարդուհին մարտական գործողությունների մասին խոսել չի սիրում, ընկերների հարցերը շրջանցում է, չի ցանկանում վերապրել տեսածն ու զգացածը։ Հրամանատարից հետո առավել ևս բացարձակ չեմ սիրում խոսել այդ մասին։ Վարդուհին ակտիվ մասնակցել է մարտական գործողություններին, հայրենիքի պաշտպանության գործում նա իրեն պատասխանատու է զգում։ Որտեղ տղաները, այնտեղ ես։ Վարդուհին չի ընդունում այն կարծրատիպը, որ կինը պետք է լինի խոհանոցում տանը ընտանիքի հոգսերով ապրող։ Իրոք, կին թե տղամարդ պատերազմի ժամանակ կապ չունի, թե կինը թե տղամարդը զենք վերցնելու է հանուն իր ընտանիքի, հանուն այդ նույն երեխայի, որին ծնվել է, գնալու և պաշտպանելու է իր ընտանիքը։ Կանանց միամսյակը Վարդուհու համար տարվա լավագույն ժամանակահատվածը չէ, ասում է, կինը պետք է գնահատված լինի ցանկացած ժամանակ։ Եթե կինը լինում է սիրված ընդունելի, պարտադիր չի լինի մարտի 8 կամ ապրիլի 7, որ կնոջը գնահատեն, մեծարեն։ Վարդուհու համար նվերը մեկն է, որն ամենաթանկն է։ Ամենամեծ նվերը, որ ես կուզեմ, այդ մեր երկրի խաղաղությունն է ու մեր զինվորների բարեկեցիկ ծառայությունն ու շուտապիտ վերադարձն իրենց ընտանիքներ։ Վարդուհին զբաղվում է նաև այկիկենդո ֆուլ կոնտակտ կարատե մարտարվեստով։ Պատերազմից հետո նա պարգևատրվել է արիության մեդալով, հայրենիքի պաշտպանության համար հուշամեդալով։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+
Ասում են պատերազմի սարսափները զգալու համար բավական է ձեր որդիներին ուղարկեք առաջնագից։ Սերժանտ Նարինե Բալայանը, ով մեծ հպարտությամբ է 10 տարի շարունակ կրում զինվորականի համազգեստը, 3 երեխաների մայրը։ Ծառայում է Վանաձորի բանակային կորպուսներից մեկում։ Զինվորականի համազգեստը պատվով են կրել նաև նրա 2 որդիները։ Նրանցից կրտսերն այդ համազգեստով հավերժացել է 44-օրյա պատերազմի ժամանակ։ Դիտեք մի հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Վանաձորցի Նարինե Բալայանը գրեթե ամեն օր զինվորական համազգեստով է, եւ այսպես 10 տարուց ավելի։ Կոչումով սերժանտ է, հեռախոսակայանի պետ, աշխատանքի ընդունվել է ոչ միայն կարիքից ելնելով ընտանիքի միակ կերակրող ձեռքն, այլև սիրելով զինվորական կարգ ու կանոնը, իսկ տարիների ընթացքում այն դարձել է ապրելակերպ։ Դա ուրիշ պարտավորություն է, որ դու ծառայում ես քո հայրենիքին, քո ընտանիքին։ Հիշում է, կար ժամանակ, երբ զինվորական հագուստով կնոջը հասարակությունն այլ աչքերով էր նայում, բայց ժամանակի հետ փոխվում են նաև մարդկանց հայացքները։ Պատահում է, որ համազգեստով, որ խանութ է մտնում, առաջինը աշխատում են սպասարկեն զինվորական հագնված մարդկանց, նոր մնացածին։ Նայնեն Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կողմից ամբասիր ծառայության համար պարգևատրվել է առաջին աստիճանի մեդալով, բայց նրա ամենամեծ պարգևները 3 երեխաներն են, որոնցից ավագ տղան Վազգենը 3 պատերազմի մասնակից է, պարգևատրվել է արիության մեդալով։ 44-օրյա պատերազմի ժամանակ Նայինեի 2 որդիներն էլ ջրականի բարձունքն են պաշտպանել, բայց տարբեր ճոկատներում։ Նույն օրը 2-ին էլ տարել են, նույն օրն են տարել։ Վազգենին Տաուշից են տարել, Արթուրին տարել են Վայկից։ Կրտսեր որդու Արթուր Շեկոյանի ծառայության ավարտին 4 ամիս էր մնում, երբ սկսվեց պատերազմը, ջրական գնալու իրողությունը մորից թաքցրել էր։ Նարինեն 44-օրյայում հերոսացած որդու ձայնը վերջին անգամ լսել է հոկտեմբերի 5-ին։ Ցավով է հիշում, որ տղայի վերջին զանգը անպատասխան է մնացել։ Ամսի 6-ին զանգել է ինքը, հոկտեմբերի 6-ին։ Դե քանի որ հեռախոս անջատած աղե, չեմ կարողացել խոսեմ, հետո վերջի զանգը եղավ, որ հենց է չխոսացի, չիմացա ինչ էր ուզում ասի։ Հեռախոսների վերծանումից հետո ասեցին, որ վերջինը ձեզ ինձ ա զանգել ինքը։ Արթուրը 6 ամիս անհետ կորած է համարվել, մոր համար այդ 6 ամիսները կյանքի դժվարագույն օրերն էին, լի բազում հիասթափություններով, բայց միաժամանակ հույսի չնչին շողով։ Կար մի շուկայի մոտ, որ այդ 106 մարմինները հետ տվեցին, այդտեղ ասացին, որ փաստաթուղթ կա մի այդ մասունքի գրպանում, Արթուրի հետ կախված իր այդ սիմվորական վկայականն աղե։ Մի քանի ամիս հետո ԹՆԹ-ով հաստատեցին, որ մարմինը իրան է պատկանում։ Կյանքի դժվարագույն փուլում Նայինեն մինչև անգամ զինվորական հագուստ գրել ներ դժվարանում, սակայն իր մեջ ուժ գտնելով շարունակեց ծառայել հայրենիքին։ Հագուստը հպարտությամբ եմ գրում, քանի որ իմ տղան էլ է այդ հագուստով պաշտպան է հայրենիքը։ Աշխատանքից տուն վերադառնալուց հետո Նայինե Բալայանը հանելով զինվորական համազգեստը դառնում է ընտանիքի մայր, ով որդու կորուստ է տեսել, բայց ապրում է հանուն այդ նույն որդու, ով կյանքը չխնայեց հայրենիքի համար։ Միայն մի ցանկություն ունի, որ այլևս աշխարհում պատերազմներ չլինեն։ Ոչ մի ծնող թող ոչ մի անգամ իր երեխու կորուստը չտեսնի։ Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Ռեգիոն 5+։ Մեր հաջորդ տեսանյութը ստեղծագործող կանանց մասին է, ովքեր խաղաղ պայմաններում արարում են իրենց շնորը ստեղծագործական աներևակայելի թռիչքների վերածելով։ 44-օրյա պատերազմը փոխեց ոչ միայն նրանց կյանքը, այլ նաև ստեղծագործական ձիրքը։ Արվեստի մարդիկ ևս օգնության ձեռք մեկնեցին զինվորին այդ օրերին, ռազմաճակատ հասցնելով անհրաժեշտ պարագաներ։ Առաջարկում եք դիտել Գալայի պատրաստած տեսանյութը։ Արվեստանոցում եմ, հանկարծ գլխումս միտք ծագեց, զինվորների համար բարձր կարեմ։ Ներկնակները քանդեցի, բրդի, սավաններ, տարբեր կտորներ, սկսեցի կարել։ Գյումրեցի արվեստագետ Սուսանա Մկրչյանի Շուշիում կայանալիք ցուցահանդեսը խափանեց 44-օրյա պատերազմը։ Նկարչուհին այդ օրերին կիսատգործերը շարունակելու ուժ չգտավ իր մեջ, փոխարենը իր արվեստանոցը կարի արտադրամասի վերածեց։ Բարձեր էին կարում, հետո անձրևանոցներ, զինվորական բաճկոններ, վերմակներ, նաև կիսագուլպաներ գործում, ու այդ ամենը ուղարկում ճակատ, զինվորին։ Յուրաքանչյուր բարձ կարելուց մտածում ես, թե տեսնես ում
ում գլխի տակ պետք լինի, որ երեխայի գլխի տակ պետք լինի։ Գյումրիի Գեղագիտական կենտրոնի սաների, նաև քաղաքի այլ նկարիչների աշխատանքները տեղ գտան բացօթյա ցուցահանդեսում, որտեղ նկարչուհու առաջարկով վաճառքի հանվեցին սաների լավագույն գործերը։ Չեմ հիշում, 161 էր թե 181 000 դրամի վաճառք ունեցանք ու անմիջապես ծնողներից մեկի միջոցով ուղարկեցինք փանք։ Նկարչուհի Գոհար Պետրոսյանը ևս մասնակցել է այդ ցուցահանդեսին ինքնատիպ գործերով, զանգակրեշտակներով, կավե արցանիկներն անձամբ ինքն է թրծում։ Գոհարը չի խոսում, նրա մտքերը, հույզերն ու ապրումները մայրն է արտահայտում կադրից դուրս։ Այն ժամանակ, որ սարկում էր, ավելի վառ գույներով էր, ավելի պայծառ էին, ավելի ուրախ դեմքերի արտահայտությունները, բայց դրանից հետո արդեն տխուր սարկ էր, արցանիկներն էլ, տարազներն էլ, այդ հրեշտաների դեմքերն էլ տխրություն կար, ինչ որ ստվեր անցել էր արդեն պատերազմի։ Գոհարը փոքրիկ հուշանվերներ է տալիս նաև պատերազմում վիրավորված զինվորներին հարսանիքների ժամանակ։ Դրանք Արևմտյան Հայաստանի շրջանների տարազներով աղջիկների արցանիքներ են, որոնք հուշանվեր են դառնում նաև զբոսաշրջիկների համար։ Տանում են որպես հուշ, Գոհարի հետ հանդիպումից մեծ տպավորություններով են միշտ գալիս գնում։ Երեխեքը զինվորներին են պատկերել, կոնցեպտներն էր, որ իրենք չեն գնացել, մնացել են երկնքի ու երկրի մեջ տեղում, մենք չենք թողել էլի, այնքան որ այս ցավը մեծ է։ Աստղիկ Եդիգարյանը Գյումրիի Հայոց-Տաստան տնօրենն է, իր սաների գործերն է ներկայացնում։ Պատերազմի օրերին Ջավախքից ու Շիրակի մարզի տարբեր շրջաններից այստեղ էին բերում, տեսակավորում և բեռնատարներով ռազմաճակատ ուղարկում հազարավոր տոննաներով սնունդ, դեղորայք, հագուստ և այլն։ Այդ պահին մենք այնքան միահամուռ և միախմբված ենք, որ ուզում ես նույն համախմբվածությունը տեսնել և թիկունք-թիկունքի կանգնած մարդկանց, ինչը ցավոք չկա խաղաղության պայմաններում։ Ընկերների շնորհիվ հոգում է նաև վիրավոր զինվորների պրոթեզավորման և հոգեկան առողջության հետ կապված խնդիրները։ Ցավով է նշում, որ իր բարերար ընկերուհիներից մեկը հիմա ինքը օգնության կարիք ունի։ Ով մեծ, շատ մեծ գումարներ էր տրամադրում առողջության վերականգնման համար վիրավոր զինվորների, հենց հիմա իրենք նկուղներում են Կիևում։ Կանայք հիմա ամենից շատ կարևորում են կրթության հարցը, պատերազմը իր հետքը թողել է, ազդել նրանց ստեղծագործ մտքի և մտածողության վրա։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+. Կանանց ներգրավվածությունը ուժային կառույցների աշխատանքներում վաղուց նորություն չէ, բայց այնպես էլ չէ, որ ամեն քայլափոխի կարող ես կին հրշեջ փրկարարի հանդիպելով չի վախենում և տղամարդկանց հետ պատրաստ է ամենաբարդ իրավիճակներում հայտնվել ու մարդկանց օգնել։ Ամեկ Պլյուսի մեր գործընկերների պատրաստած ռեպորտաժի երիտասարդ հերոսուհին մի քանի մասնագիտություն ունեցող հրշեջ փրկարար է։ Անհանգստանում եմ, որ ինքն ասում է, որ չեմ վերցնում, էլ մի զանգի, բայց ես անհանգստանում եմ իր համար, որ կարող է մի վտանգ լինի։ Իննամյա Արմինեն մտահոգվում է հրշեջ փրկարար քրոջ համար, քույրը Կարինեն աշխատանքի պահին ամենաքիչն իր անվտանգության մասին է մտահոգվում։ Անհանգստություն կա միայն տուժածների առումով, որ տուժածներ չլինեն, շուտ հասնենք, եթե կան, հայտնաբերենք վտանգները և ցույց տանք առաջին օգնությունը։ Վախեր մենակ մարդկային կորուստների տեսքով։ Հրշեջ փրկարարի հագուստը Կարինեն արդեն հագնում է 3 տարի, ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան ավարտելուց հետո որոշեց ու գործի անցավ, ինչպես ինքն է ասում, տանն էլ դեմ չէին։ Հայրիկս որոշեց, որ ես պետքա սովորեմ այնտեղ, ես էլ որոշեցի անեմ այնպես, ինչպես ուզեց հայրիկս։ Ընթացքում սեր հայտնվեց դեպի մասնագիտությունը ու ընթացքում որոշեցի, որ պետք է անպայման ծառայեմ հրշեջ ջոկատում։ Հրշեջ փրկարարն ով այս տարիների ընթացքում բազում բարդ ու դժվար իրավիճակների ականատեսն է եղել, դժվարանում է առանձնացնել ամենաբարդ օրը, բայց երբեք չի մոռանում առաջին աշխատանքային օրը։ Առաջի դեպքս ավտովթարի դեպքն էր ու այդ ժամանակ մահացավ մեր հետ աշխատող տղաներից մեկի հորեղբայրը։ Կարինեի գործընկերները հիմնականում տղամարդիկ են, ովքեր հեշտությամբ են ընդունել նրան իրենց շարքերում։ Մի մասի հետ ծանոթ է եղել բուհից, ասում է, գործընկերների հետ լավ ու վատ օրեր է անցկացրել։ Եղել է, որ ծնունդի սորն եմ հրթապահել, 20-ամյակս, 22-ամյակս նշել եմ ջոկատում տղաների հետ։
24-ամյա հրշեջ փրկարարի սիրտն ազատ է, բայց ինչպես ինքն է կատակում, սպիտակ ձիով ասպետը առաջարկություն անելուց առաջ պետք է մի լավ ծանրութ թեթևանի։ Ինձ թվում է ամեն մեկը չի համակերպվի ու ցանկալի կլինի, որ ես ոլորտից լինի, որպեսզի կարողանանք հասկանալ իրար։ Աշխատանքային հերթափոխը սկսվում է առավոտյան 9-ին եւ ավարտվում ուղիղ 24 ժամ հետո, բայց նրա գործը սրանով չի ավարտվում։ Կարինեն մասնագիտական այլ կրթություն էլ է ստացել։ Գալիս եմ տուն, լվացվում եմ, փոխվում եմ ու գնում եմ դպրոց երեխաներին ֆիզիկական կուլտուրա առարկան դասավանդելու, այնուհետեւ ավարտելուց հետո գնում եմ քոլեջ դասախոսություն կարդալու առողջ ապրելակերպ առարկայից։ Կարինեն հրշեջ փրկարարից մանկավարժի է վերածվում եւ անգամ 24 ժամյա հերթապահությունն ու կանչերով լի օրը չի խանգարում դրան։ Երեխաների հետ այնքան հաճելի է անցնում, որ հոգնածությունը միանգամից մոռանում եմ։ Ինչպես ինքն է ասում, երկու գործն էլ սիրում է, բայց եթե ընտրելու լինի, միանշանակ հրշեջ փրկարարի գործը կընտրի։ Հայկ Մագոյան, Հովհանես Կարապետյան, Ռեգիոն 5+։ Գրեթե 15 տարի ուսուցչուհի Արմինե Աղաբեկյանը հաղթահարելով շուրջ 40 կիլոմետր ճանապարհ Կորիսից մեկնում է Խոզնավար գյուղի դպրոց։ Ասում է, որ շատ հնարավորություններ է ունեցել քաղաքի դպրոցներում աշխատանքի անցնելու, բայց ամեն դեպքում, հիշելով, որ հեռավոր գյուղում իրեն սպասում են աշակերտները, որոշում է վերանայելը։ Մի քանի տարի առաջ, այնուամենայնիվ, հաշվի առնելով դժվար ճանապարհը, որոշակի առումով նվազեցրեց դպրոցի զբաղվածությունը, բայց միևնույնն է, դպրոցի նկատմամբ սերը հաղթեց։ Դիտեք Կորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Մեքենան ու չփչացես սասակին շուտ փոսնի չի փչացած լինի Այսպես ամեն օր գրեթե 15 տարի ուսուցչուհի Արմինե Աղաբեկյանը հաղթահարելով 40 կիլոմետր ճանապարհ Գորիսից մեկնում է Խոզնավար գյուղի դպրոց Նեղսրտում է, երբ հարցնում են, թե ինչու քաղաքի դպրոց չի տեղափոխվում։ Իսկ երբ որդին Երևանի բժշկական համալսարանի ուսանող Արշակը մեկնեց Արցախ ծառայության, նա համոզվեց, որ այլևս չի կարող թողնել սահմանամերձ գյուղի երեխաներին։ Ես կապվել եմ այս հողին ու ջրին, հիմա էլ, այսպես ասած, ես ինձ երբեք չեմ ների, որ այս սահմանապահ գյուղը լքեմ, ես ապրում եմ այս երեխաներով։ Դա ինձ փոփում է, էլի մի տեսակ, էլ ասում եմ, դե ոչինչ, տղաս այնտեղ Արցախում ա սահմանապահում, ես էլ ես իրավունք ունեմ հրաժարվելու սահմանապահ գյուղից։ Գյուղի միակ լուսավոր կետը դա դպրոցն ա։ Ուսուցչուհու համար շատ կարևոր են իր սաները, որոնք հաճախ թեկուզ լուռ ու շատիր հետևում են նրա տրամադրությանը։ Իրանք երբեք ցույց չէին տալիս, որ տեսել են, որ ես հուզված եմ կամ արտասվում եմ։ Դա երեխաների մոտ էլ բնականաբար փորձում էի ցույց չտալ։ Ուրեմն մեկ ասում եք, Աղաբեկյան չուախենակ մեկը, մեկ հաղթելու եք, բոլորս էլ լավ եք դինելու, միշտ մղթանում եք։ Որ մի բան էլ եմ, իկեր Աղաբեկյան դեղ ուլաց էք էլ, նաս չէ լինում է տղայի համար էլ շատ տխրում, ամենաշատը։ Արմինեն անտեղի է համարում այն կարծիքը, որ փոքր թվով աշակերտ ունեցող դպրոցներում կրթության որակը ցածր է։ Նրա խոսքով խտրական վերաբերմունք չպետք է դրսևորվի։ Իմ համար դա երբեք այտենց կոտրվելու առիթ չէ, որ ասեմ, քիչ երեխաներ են, չէ։ Հիմա այս երեխաները ինչով են մեղավոր, որ իրանք այս սահմանապահ գյուղում են։ Սահմանապահ ուսուցչուհին ասում է, որ գյուղական փոքր դպրոցն ուրիշ աշխարհ է։ Ամբողջ դպրոցն ասես մեկ բազմանդամ ընտանիք է, որտեղ մեկը ապրում է մյուսի կյանքով։ Առաջին դասարանի աշակերտուհիներից մեկը մի քանի օր որ անցավ, ասեց, ընկեր Աղաբեկյան, կարելի է մի բան ասեմ, ասեցի, ասա, Միլենա, ասեց, ընկեր Աղաբեկյան, հիշում եք, որ սեպտեմբերի 1-ին մի հատ սիրուն կապույտ ծաղիկներով շորիկ էի հագել, ոչինչ, որ վաղեց շորը հագնեք։ Հեղինե Մինասյան, Նորայ Դանիելյան, Ռեգիոն 5+։ Հ
Հաջորդ տեսանյութը պատերազմի օրերին իրենց մասնագիտական աշխատանքը կատարող լրագրողների մասին է։ Դժվար է լինել լրագրող եւ լուսաբանել այն արհավիրքը, որը տեղի ունում քո հողում, երբ պատերազմը քեզ է առնչվում։ Օբյեկտիվ լինելն այդ դեպքում բարդ է։ 44-օրյա պատերազմին Արցախում աշխատեցին նաեւ կին լրագրողներ, ականատեսը դառնալով այն սարսափին, որին աշխարհը լուր հետևեց։ Թերևս Արցախյան ճակատը մեզ համար միջազգային հանրության երկակի ստանդարտների ցուցիչներից մեկը դարձավ։ Այս պատերազմը խլեց երեխաների եւ խաղաղ բնակիչների կյանք։ Հազարավոր հայորդիներ իրենց կյանքը տվեցին հանուն Արցախի։ Լրագրող գործընկերներիս համար դժվար է պատերազմից հետո լինել Արցախում, խոսել արցախցիների հետ, ովքեր այս օրերին ապրում են անորոշության ու սպասման մեջ, ինչպիսին է լինելու Արցախի ճակատագիրը։ Քառորիա, հետո նաև 44-օրյա պատերազմը լուսաբանած լրագրողները հիշում են իրենց մասնագիտական աշխատանքի ամենածանր օրերը։ Երբ ես տանից դուրս եկա, մտածում էին, որ գնալու եմ, արագ վերադառնալու եմ ու ասում էին, գնաս ու հաղորդես, որ հակառակորդը դադարեցրել է այլևս ագրեսիվ գործողությունները։ Մենք ճանապարհին արդեն տեսնում էինք դատարկվող Արցախ։ Երկամյա որդուն տանը թողածանին արդեն Արցախի ճանապարհին հասկացավ։ Սա քառորդիա պատերազմից տարբերվում է իր մասշտաբներով, բայց երկընտրանքի առաջ չկանգնեց։ Ուրեմն, ի վերջո հասկանալ հայրենիք հետ ինչ է լինելու։ Քո երեխան էլ է, չէ՞, այդտեղ ապրելու։ Եթե, այսինքն, ընտրությունը ո՞րն է։ Մենք ավտոյի ձենքով գնացեք։ Իսկ վտանգն Արցախում ամենուր էր, լրագրողները թիրախում։ Մի քանի միջադեպ արձանագրվել է եւ երջանիկ պատահականությամբ փրկվել են։ 44-օրյա պատերազմի 11 օրի ընթացքում անին աշխատեց Արցախում։ Դատարկվող Արցախը տեսնելով հանդերձ հույս ուներ առաջնագծից դրական տեղեկություններ հաղորդել։ Թերևս իր մասնագիտական կուրսնեության ընթացքում առաջին անգամ Արցախում նա բարեր չէր գտնում իրականությունը նկարագրելու։ Ես այլևս չգիտեի ինչ ասեմ։ Ինչ ասեմ հանրությանը, ինչ ասեմ իմ ընտանիքի անդամներին, ինչ ասեմ ինքս ինձ։ Ասում է, պատերազմի ժամանակ արկերի ձայնից ավելի ահարկու թշնամիների փնտրտուքներ հայրենիքի ներսում։ Առանց հասկանալու, որ թշնամին կրակում է եւ թշնամին հրթիրակոծում է, մեր թիրախը պիտի լինի թշնամի։ Հիմա Արցախ գնալը բարդ է Անիի համար։ Արցախցու հայացքում վիրավորանք ու մեղադրանք կա, անորոշություն ու տագնապ։ Ես այդ մեղադրանքը տեսա։ Փաստացի ստացվում էր, որ առանց Արցախի ձայնը հաշվի առնելու, փաստացի Արցախի 75%-ը չունենք։ Այլ ազգի լրագրողի հորդորն ուղղված է ԱՄԵԿ Plus հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Կարինե Ասատրյանին։ Ստեփանակերտի ռմբակոծությունից վարկյաններ անց տագնապի ազդանշանի տակ աշխատում է դեպքի վայրում։ Այլ տարբերակ լինել չէր կարող։ Կարինեն համառորեն չէր ուզում լսել Արցախի տեղեկատվական կենտրոնի զգուշացումները, թե վտանգավոր է։ Եթե ես Երևանից վեր եմ կացել եկել Ստեփանակերտ, գիտեմ, որ պատերազմ եմ եկել լուսաբանելու։ Ես գիտեմ, որ կարող եմ անգամ մահանալ, բայց դա իմ ընտրությունն է, իմ որոշումն է։ Եթե պատերազմի օրերին պարզապես իր աշխատանքն էր կատարում հավատով, որ հաղթելու ենք, իրական արհավիճքը զգաց պատերազմից հետո։ Նոյեմբերի 9-ին ստորագրվեց հայտնի փաստաթուղթը եւ Կարինեն կրկին մեկնեց Արցախ։ Դեռևս թշնամուն չհանձնված ճանապարներով։ Պատերազմից հետո միայն ակներև դարձավ այն ամբողջ սարսափն ու ողբերգությունը, որն ապրել էր մեր հերոս զինվորն ու վերապրել Արցախցին։ Պատերազմի մասին խոսելիս առաջինը, որ հիշում եմ, դա ծնողներն էին։ Հայրերից մեկը ասաց, որ չգիտի էլ որ հիվանդանոց գնա, որ դիա հերձարան գնա, որպեսի գտնի իր տղայի ձեռքը։ Ես այդ ժամանակ հասկացա, որ պատերազմը դեռ նոր սկսվում է։ Իսկ լրագրող լինելը պատերազմի ժամանակ բարդ է, հատկապես երբ քո պատերազմն ես լուսաբանում։ Կարինեն ասում է, երբեք չէի կարողանա գրել, թե ադրբեջանցի մայրերը սկում են իրենց որդիների մահը, որովհետև երբ քո երկիրն է կողմերից մեկը, այդ ցավն ընդունակ չես զգալ, գոնե պատերազմի ժամանակ։ Արմենի Վարդանյան, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ռեգիոն 5+ հաղորդաշարին հետևեք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։